Աստուած արարիչն է ամենայնի, աշխարհի արարումը։ Գիրք Ծննդոց առաջին։ Աստուած արարիչ է։ Աստուած ամեն ինչ արարեց իր խօսքով, քանզի ամենակարող է։ Նա ստեղծեց աննիւթական եւ նիւթական աշխարհները։ Աստուած է ստեղծել նաեւ աննիւթական ու անմահ բանական արարածներին, հրեշտակներին։ Աստուած է ստեղծել նաեւ տիեզերքը, նա է ստեղծել նաեւ երկիր մոլորակը, որի վրա ես եւ դու ենք ապրում։ Մեր երկիր մոլորակը գտնվում է այդ անծայրածիր տիեզերքում։ Երկիր մոլորակի վրա են ապրում բոլոր ժողովուրդներն ու ազգերը։ Տիեզերքից մեր մոլորակն այն տեսքն ունի, ինչպիսին այս նկարում է։ Երկիր մոլորակից բացի, Աստուած մի քանի մոլորակ էլ ստեղծեց։ Արարիչն ստեղծեց նաեւ արեգակը, լուսինն ու աստղերը։ Բայց Աստուած կեանքը միայն երկիր մոլորակի վրա է ստեղծել։ Երկիր մոլորակն իր վրա ունեցաւ ջուր եւ ցամաք, իսկ ցամաքի վրա նրա հրամանով առաջացան գետերը, լճերն ու ծովերը։ Սիրելիներս, աստղազարդ երկինքը, մոլորակները, մեզ միշտ ջերմացնող ու լուսաւորող արեգակը, գեղեցիկ լուսինը, գետերը, ծովերը ու լճերը ստեղծել է Աստուած, ով միակ արարիչն է այդ ամենի։